Շատ բարի, իսկ դուք մեր հատուկ սպասարկման հողակ գնացել եք։ Բնակության հատուկ Այո։ սպասարկման ոչ Հանձնարարական ունեք, չէ՞, որ պետք է գնայիք դեռ։ Չեն գնացել հողակ դեռ, պարոն Սարգսյան։ Դեռ չեք գնացել։ Այցելություն ենք արել երեսմանատուն, այն դե եմ ասում, հիմա ուրեմն այց գնացել եք, ճիշտ է։ Չէ, հողակ կոնկրետ չեն գնացել։ Լավ, հողակի շենք չեք գնացել, գնացել եք երեսմանատուն։ Հիմա գնացել եք։ Անհրաժեշտություն կա, որ հողակում էլ ուսումնասիրություն անենք։ Ահա։ Կարծում եմ այսօր։ Դե ինչ պետքա, խնդրում եմ ուշադրություն բան անեք, էլի այդ վերահսկողությունը անեք, ձեր աշխատակիցներն է, չգիտեմ, խոսում են, որ քաղաքապետը բան թեմաների մեջ է, մեզ էլ ուղարկել է, այնտեղ ինձ թվում է, թե չենք մենք բան անում, չգիտենք որն է, ուրեմն շատ ուշադիր այդտեղ ուսումնասիրություն եք անում, էլի, ու այդ թեմաները, որ բարձրաձայնեք։ Լավ, պարոն քաղաքապետ, այդ հարցի հետ կապված ճիշտ ասած պարոն Մերժլումյանի հետ խոսել ենք, բայց չէ, դեռ հասկանում կոնկրետ որ աշխատակիցը ինչ է կոնկրետ ձեզ ասում։ Հասկացա ձեր վարչությունում, հա, ուրեմն ձեր վարչությունը կարգի իրավիրեք։ Այդ բամբասանքներն է թարգեք ընդհանրապես քաղաքապետարանում։ Անկեղծ ասած ես անտեղյակ եմ, թե որտեղ։ Շատ վատ է, որ անտեղյակ եք։ Շատ բարի, շնորհակալություն հարգելի գործընկերներ, լավ աշխատանքային շաբաթ։